Az Elipo hatvasmanlarına giden söz kentli. Նախ բանը հասել է դիվան բաշուն, լուրերը, թե Ռուսաստանի դաշնությունը Հայաստանում հեղաշրջում է կազմակերպում, դարձել է Ռուսաստանի դաշնության արտգործնախարարության քննարկման առարկա։ Ավելին, անգամ բրիֆինգի ժամանակ են նման հարցեր հնչում, ինչը ինքնին փաստում է, որ հայ-ռուսական հարաբերությունները կամ դրանց շղարշը իրապես այրվել է, ինչպես էլ կամենում էր Մոսկվան տևական տարիներ։ Հիմա մի փոքր շեղվենք ունեմ հիմնականից, կարևորից, որին դեռ կանրադառնանք ու սկսենք հեղաշարժման փորձի մասին լուրերից, որի իբրև նախապատրաստում էր Հայաստանում Ռուսաստանի կողմից։ Հարցի դեպ հիմնված էր մի ֆեյք տեղեկատվության վրա, որ շատ արագ տարածվեց ու հերքվեց մեր տեղեկատվական դաշտում։ Իբրև Հայաստանի Հանրապետություն են տեղափոխվել հազարավոր վագներականներ կոնկրետ նպատակով։ Հարցն ու պատասխանը Սենգ Զախարովայի։ Все из разряда очередной мифологии, и я считаю, я могу квалифицировать это просто как вброс, и, кстати, я обращаю внимание на комментарии главы Комитета Совета Федерации по международным делам Григория Карасина, который назвал это, вот прямая цитата, но она очень красивая просто, «бредом сивой кобылы». Հետո Զախարովան իհարկե չմոռացավ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ բարեկամական քայլեր է անում Ռուսաստանի նկատմամբ, ընթացք տալով Ռոմի ստատուտի վավերացման գործընթացին։ Սա մի բան է, որի Մոսկվայի մահագին զգայուն է վերաբերվում, ու անգամ Փաշինյանն է իր հարցազրույցում ստիպված նշում, որ սույն գործընթացն իրականում Ռուսաստանի դաշնության հետ կապ չունի, այլ առնչվում է բաց առապես Հայաստանի անվտանգության հետ։ Լսենք Զախարովայի մեկնաբանությունը այս թեմայով։ Повлияют ли недружественные действия и заявления армянской стороны на российское отношение к Нагорно-Карабахскому конфликту и расположение российских миротворцев? Мы как раз исходили из того, что подобные заявления такого недружественного характера не должны делаться не потому, что мы не уважаем суверенитет, не дай бог, не уважаем независимость Армении. Конечно, для нас это суверенное государство. Но мы говорили о неприемлемости, вредоносности и опасности подобных заявлений, потому что они могут нарушить в сторону эскалации, в сторону ухудшения процесс нормализации. И уж точно будут мешать реализации всего того, о чем договорились при российском посредничестве две стороны. Ուշագրավն այն է, որ լրագրողը հարցը կազմելիս արդեն իսկ գնահատական է տալիս հայկական կողմի գործողություններին, անվանելով դրանք ոչ բարեկամական, կամ ոչ ընկերական, կամ գործընկերային, ինչպես կցանկանաք։ Կարծես ինքն իր հարցով արդեն իսկ ուղղորդում է Զախարովային, ասել այն, ինչ պահանջվում է, որպեսզի Զախարովան հավելյան երևի, բարերի հետևի չընկնի, չփնտրի ու չգտնի։ Ուղղակի ոչ բարեկամական և վերջ։ Ինչևէ, սա դեռ սկիզբն էր։ Ավելին ծավալվեց մեր գործընկեր Հայկ Խալաթյանի հարցի ժամանակ։ Իդեպ վերջինս միակ լրագրողն է, որը միշտ մասնակցում է բրիֆինգներին ու հարցեր է հնչեցնում հայկական կողմից, ու երբ խոսում են ռուսական կողմի, հայկական կողմին մշտապես մեղադրելու մասին, պիտի հասկանանք, որ նույն Զախարովան իրեն շատ անկաշկանդ է զգում, քանի որ բրիֆինգներին անգամ առաջին ալիքի լրագրողը չի մասնակցում, որը կհնչեցներ հայկական դիրքորոշումն ու կակնկալեր ինչ-որ պատասխան։ Հակայն միևնույն է, ոչ պետական միջոցի ներկայացուցիչ Խալաթյանի հարցերն էլ բավարար են, որպեսզի Զախարովան հունից դուրս գա, դիվանագիտական ու մանիպուլյատիվ հայտարություններ անի, ամեն կերպ խուսափելով հստակ պատասխան տալուց։ Այսպես Խալաթյանի առաջին հարցի ժամանակ Զախարովան ձգձգում է, մինչև կգտնի պաշտոնական պատասխանը, որը վերաբերում է ռուսական բեռներին, հումանիտար բեռներին, որոնք երեք մտան Արցախ։ Դիտենք։ Первый вопрос касается, вот мы видели, что гуманитарный груз из России доехал в Арцах, но видели, что несколько дней, несмотря на заранее достигнутую договоренность, он не мог доехать. Вот с чем были связаны это, какие препоны ставила или новые условия азербайджанская сторона, и в целом, можно ли ожидать после этого открытия опять нормальной деятельности Лачинского коридора? Ну, я могу вам сказать, что действительно груз был доставлен, но мы видели не только то, что
были, ну, в общем, объективные и разные трудности с его доставкой. Мы видели и то, как ряд нечистоплодных, я не скажу журналистов, но информационщиков посчитал для себя возможным каким-то образом обесценить и этот российский вклад. Я думаю, что вы знаете, о чем я говорю. Да? Я думаю, вы тоже видели эти абсолютно недостойные, находящиеся за гранью просто человеческой этики и морали материалы. Это какие-то те, инч, хака баронью тере тесел Русастани дашнцан, горс нахалуцан паштунакан неркеецуцичи, хайка канте, катва канте, иду и тун вору, айтастичан, не, вори, вори, айтастичан, нехсортеле, хамарелов дрянк вира воракан. Вайц айс чи харце. Հայկական տեղեկատվական դաշնի նկատմամբ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչի պաշտոնական դիրքորոշումը վաղուց է հայտնի։ Ինչևէ, Զախարովան այդպես էլ չպատասխանեց Խալաթյանի հստակ հարցին, ինչու այդ բեռը ուշացավ և երբ է բացվելու Լաչինի միջանցքը, ինչ անչափ կարևոր է իմանալ։ Թեպետ Խալաթյանի մյուս երկու հարցերը ևս արժանացան նմանօրինակ ճակատագրի։ Ամեն դեպքում մյուս հարցը հնչեց. На днях вот в беседе с журналистами заявил, комментируя армяно-американские учения военные, что в России не видят ничего хорошего в том, что агрессивная страна НАТО пытается проникнуть в Закавказье. Вот в этой связи хочется узнать, а как Россия относится к проникновению в Закавказье другой агрессивной страны НАТО, Турции, вот ее регулярным, очень крупным, в отличие от нынешних, учениям с Азербайджаном военным, а фактически интеграция вооруженных сил Азербайджана в турецкую армию. Это и десятки миллионов военной помощи годной Азербайджану. Вот это не представляет угрозу, не видит в этом в опасности. Скажите, пожалуйста, а вы же каждый раз ходите на брифинг, и я этому очень рада. Вы же слышали мое заявление и на этот счет. Вы зачем сейчас к этой теме возвращаетесь, как будто мы ее не комментировали? Это что, вы не знаете нашу позицию? Вы знаете. Прозвучало про Армению, хотелось узнать, что с другой стороны я не вижу подобного заявления. Все, для баланса. То есть для баланса. То есть вы считаете, что интересует не факт, а баланс? Мне просто как армянину очень интересно. А как армянину? Я думала, что как журналисту. Харце хэстак ես չէ? Ինչու Ռուսաստանի Դաշնությանը անհանգստացում է, որ Հայաստանի Հանրապետությունն ու Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համատեղ զորավարժություններ են անցկացնում։ Իսկ օրինակ փաստը, որ Ադրբեջանը գրեթե ամբողջությամբ ինտեգրվել է թուրքական բանակին, Թուրքիան մխրճվել է Հարավային Կովկասի մեջ Ռուսաստանի Դաշնության թույլտվությամբ, որն ի դեպ ՆԱՏՕ անդամ պետությունն է երկրորդ ամենախոշոր բանակով, այս ամենը Ռուսաստանի Դաշնությանը արդեն փաստորեն չի ուզում, հա՞։ Ուսանից հետո սկսվեց Զախարովայի ջղային վարքի ամբողջ 10 րոպեն։ Զախարովան հարցը 1 տարվա մեկ տարավ ազգության դաշտ, որովհետև Խալաթյանն ասաց, թե ինքը այս հարցը տալիս է որպես հայ, հետո խառնեց նրան տարբեր էթնիկ խնդիրներ, հետո սկսեց հոխորտալ, թե Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը շատ հստակ է եւ այլն, մինչև Խարատյանը տվեց իր երրորդ հարցը։ Առաջարկում եմ դա լսել։ Этот вопрос хочется узнать. Ну ладно, я третий вопрос задам Марии Владимировне. Вот Сергей Лавров также заявил про союзнические отношения, обязательства. Подождите. Вы считаете, что я на него не ответила? Я могу, если вы считаете, что напомним вам о том, что я это уже комментировала, я не ответила, давайте я еще специально для вас повторю, если вы не помните мои предыдущие комментарии. И если у вас, допустим, нет возможности их посмотреть, я вам расскажу еще раз, что мы доводим все наши озабоченности по проблемным вопросам до той стороны, которой у нас соответствующие есть вопросы. Ասել է, եթե հարց կա կապված Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, մենք այդ հարցերը Հայաստանի հետ չենք քննարկելու, այլ հասնելու ենք դրանք Անկարային կամ Բաքվին, ու կարծես կարիք չկա սույն գործընթացների մասին տեղեկություններ տալ հայկական կողմին։ Միջդեռ հիշեցնեմ, այդ հարցերն ուղիղ կապված են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ու սահմանների պաշտպանության, Արցախի Հանրապետության անվտանգության հետ։ Լարումը սրանով չանցավ։ Զախարովան շարունակեց բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորել հայ լրագրողի նկատմամբ, կարծելով, թե իր դիրքին են նման բան թույլ է տալիս։ Կրկին հիշելով ազգային պատկանելիությունն ու շեշտը դնելով բացառապես դրա վրա, Զախարովան շարունակում է. Теперь по поводу армяно-американских учений. Вы знаете, нужно вообще-то помнить и принимать во внимание враждебную линию Вашингтона по отношению к нашей стране. Это фактор.
Вашингтон не просто в теории говорит о том, что у него есть желание нанести стратегическое поражение России, а реализует это на практике. Это раз. Поставляет вооружения, из которых убивают наших граждан. Это очень важно. Скажите, а коль скоро вы перешли на национальности, а вы понимаете, что на территории нашей страны, в наших городах, и в том числе в том месте, где применяются эти американские вооружения, живут в том числе и армяне? Вы знаете это? А вы задаете вопрос, что люди, которых вы или с которыми вы ассоциируете вашу такую, говорите о вашей общности, это ваши слова, я хотела бы еще раз подчеркнуть, находятся в зоне, которая страдает от поставок американских вооружений. Когда вы этот вопрос будете задавать? Или это что, неправда? Это правда. Но почему-то так вы вопрос не ставите. И почему-то... И вы подождите, я отвечаю на ваш вопрос. Но там есть и турецкое оружие, и даже азербайджанское. Есть и турецкое оружие, и даже азербайджанское. А вы понимаете, в чем дело? Вот нас волнует любое оружие, которое поставляется в зону конфликта, потому что это ведет к эскалации конфликта. Ներողություն եմ խնդրում այս տիկնոջսույն, մեկնաբանություն այսպես երկար ձեզ հրամցնելու համար, սակայն կարիքն ունենք գնահատել երեսպաշտության այն անթույլատրելու ինչ որտեղ զազրելի մակարդակը, որով մեզ ստիպում են համակերպվել իրենց կարծիքի հետ։ Պասորեն ամերիկյան զենքի Ուկրաինա մեկնելն ու ուկրաինական տարածքում ազգությամբ ռուսների դեմ այն օգտագործելը ռուսական կողմի համար անընդունելի է։ Իսկ այս ռուսական զենքը Ադրբեջան բերելն ու Արցախի հայերի դեմ օգտագործելը արդեն ընդունելի։ Սա ինչ տրամաբանություն է, կամ ես ինչ տրամաբանության բացակայություն է առհասարակ։ Պաստորեն, ազգությամբ ռուսներին կամ Ռուսաստանի դաշնությամբ քաղաքացիներին ամերիկյան զենքով սպանելը ըստ Զախարովայի անընդունելի է, բայց կրկնում եմ, արդեն ռուսական զենքով հարավային Կովկասում հայերին սպանելը նորմալ։ Նորմալ է նաև այն նույն ՆԱՏՕ-ն, այն է թուրքական զենքը տարիներ շարունակ Ադրբեջան ներկրող և Ռուսաստանի դաշնության հետ ռազմավարական դաշնակցություն ունեցող երկրի հարաբերությունները։ Մի կողմից Հայաստանի Հանրապետությունը մի փոքր զորավարժություն է անցկացնում խաղապահ կոնտինգենտի շրջանակներում ամերիկացիների հետ, ինչը ռուսերը համարում են խայտառակություն, բայց օրինակ Ադրբեջանն ու Թուրքիան արդեն համատեղ բանակ են ձևավորում, սա Ռուսաստանի համար բացարձակ նորմալ է։ Խալաթյանը ամփոփելով Զախարովայի կամ ամփոփելու Զախարովայի նյարդային վարկը եւս մի փաստարկ է բերում նրան, լսենք սա էլ ու անցնենք առաջ։ Мария Владимировна, опять говорю, я против поставок, но даже в вопросе поставок я видел случаи, когда тоже американское оружие говорится, турецкое не говорится, или даже азербайджанское оружие. Российские военкоры очень много давали про азербайджанское оружие, которое Киев применяет против российских солдат, в результате которого российские солдаты погибают. Но почему-то на это реакции нет. Вопрос был об этом. Как-то нету. Можно я третий вопрос задам? Нет, подождите. Вы заявляете тезис, который противоречит истине. Как-то нету. Когда мы говорили о том, что нас не беспокоит поставки вооружений в зону конфликта? Или мы каким-то образом разделяем правильные поставки вооружений от неправильных по национальному принципу? Это когда такое мы говорили? Это вы сейчас придумали. Հարնվազն հստակ է դառնում Մոսկվայի վերաբերմունքը հենց ազգության նկատմամբ։ Զախարովան անդադար պնդելով, որպեսզի չնշվի ազգության գործոնը, իրականում հենց այդ գործոնն էլ դարձնում է զենք հայերի դեմ։ Կարծում եմ, այսքանը բավարար է, ու որպես ամփոփում, կրկին կարծում եմ, ինչպես ես, այնպես էլ մյուս գործընկերները սպարտավոր ենք հավատարմագրվել ոչ միայն Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունում որպես լրագրողներ հավատարմագրված, այլև Պետդեպում ու Ֆրանսիայի արտգործնախարարությունում առնվազն, և նման դեպքերում թույլ չտալ, որպեսզի հնչեն տրամաբանությունից զուրկ ու Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու անկախությունը կասկածի տակ դնող այսպիսի թեզեր ու մեղադրանքներ։ Ուսամ բոլորս ու շատ շուտով այս իրավիճակը կշտկենք։ Կոչ ես բոլոր գործընկերներիս է ուղված բոլոր լրատվականներից։